Վանաձորի աղայան 74 կոտորակ 1 հասեի շենքի վերելակը վերջին անգամ փորձակնություն անցել է նախորդ տարվա վերջին։ Որն է եղել վերելակի խափանման պատճառը, սպասարկողը դժվարանում է պատասխանել, փաստն այն է, որ վերելակի անսարքության պատճառով երկու անչափահաս աղջիկ է տուժել։ Հիմա վերջնական ոչ մի բան չեմ կարողացել մինչև վաղը։ Բարձրանում էինք վերելակով, երրորդ հարկում մեր երրորդ ընկերուհին դուրս եկավ, մենք բարձրանում էինք 8-րդ հարկ, 4-րդ հարկում վերելակի դռները բացվեցին, դե մեզ թվաց երբի խափանվել է ինչ-որ բան, դուրս եկանք, որպեսզի ոտքով հանգիստ բարձրանայինք շարից փորփրցանքից հեռու, բայց բարձվեց վերելակի դռները փակվեցին, առաջի դռները, ընկերուհիս մնաց արանքում, իսկ ես վերելակը բարձրացավ, ես վերելակի մեջ էի, ձեռքս գցեցի, որ օգնեմ ընկերուհուս, բռնեմ, որպեսի չընկնի, բայց ձեռքս մնաց վերելակի ու այդ հարկի պատի տակ ու տենց ընկերուհիս ընկավ, ես մի քիչ բարձացավ վերելակը ու կանգ առավ, սկսեցի օգնություն գոռալ, բոլոր հարևանները հավաքվեցին, բացեցին դռները, ու այդպես հետո հայտնեցի, որ Լուսինեն էլ արդեն ներքև էր ընկել։ Փորձելով ընկնելուց փրկել ընկերուհուն, Վիկան վնասել է ձեռքը Լուսինեին օգնել, սակայն չի կարողացել։ Աղջկա օգնության կանչին վրա հասած հարևանները նկուղային հարկից հանել են 15-ամյա Լուսինե Զաքարյանին։ Վերջինս բազմաթիվ մարմնական վնասվածքներով շտապ բուժօգնության մեքենայով տեղափոխվել է Վանաձորի բժշկական կենտրոն։ Հիվանդանոց ընդունման պահին տուժողի վիճակը գնահատվել է ծանր համապատասխան բուժմիջամտություններից, հետո վիճակը կայուն է միջին ծանրության։ Բաժանմունքում ցույց է տվել առաջի օգնություն, որոշակի կայունացնող հակաշոկային միջամտություններ, որից հետո հիվանդի վիճակը հիմա միջին ծանրության կայուն։ Վնասված է ուրեմն աչից կոնքազրային հոդածախից սերունքը, կոտրվածքներ, կոտրված է քիթը, չի բացառված ողնաշարի վնասվածքը, որի համար անհրաժեշտ է համակարգչային տոմոգրաֆիան, և չնայած ռենտգենի վրա գլխի վնասվածք չկա, բայց անհրաժեշտ է նաև կանգուղեղի համակարգչային տոմոգրաֆիա։ Վանաձորի բժշկական կենտրոնում սպասում են Երևանից ժամանող մանկական ռեանոմոբիլին, տուժողը մի շարք հետազոտություններ կանցնի և հետագա բուժումը կստանա մայրաքաղաքում։ Միանշանակա իրան տեղափոխելու կարիք, որովհետև մեր հետազոտությունները չեն բավարարում հիվանդին լիարժեք ախտորոշելու նպատակով, անհրաժեշտ է համակարգչային տոմոգրաֆիա, որով Վանաձորի բժշկական կենտրոնում հնարավոր չէ կազմակերպել, պետք է երեխան տեղափոխվի Երևան քաղաք, համակարգչային տոմոգրաֆիա կազմակերպելու լիարժեք ախտորոշելու և հետագա մասնագիտացված բուժման նպատակով։ Վերելակը դեպքից հետո աշխատում է անխափան ճոպանների և անսարքության խնդիր չկավստահեցնում են պատասխանատուները, իսկ դեպքի մանրամասները կպարզի հետաքննությունը, այս նպատակով հատուկ հանձնաժողով է ստեղծվել։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։